Ակնհայտ է Ռուսաստանը ոչ մի նախապարացեց Պուտինի իր այսպես ասած պայմանները ինչպես են նա տեսնում խաղաղությունը։ Դեր տա աստված, որ լինի Տրամփը, տա աստված, որ ուրեմն փորձեն այդ ճանապարհով գնալ։ Վերջի 30 տարում խորհրդային միությունից հետո հայկական հանրության ինտելեկտուալ և ոգևոր պոտենցիալը իջել է մոտ 14 անգամ։ Քաղաքակրթությունների հարազատությունը, որ կա մեր Հունաստանի, Հայաստանի, Ռուսաստանի, դա կարող է որոշիչ գործան դառնալ մեզ ազատագրելու համար, ամենից օգնելու, որպեսզի մենք ազատագրվենք այդ գաղութային լծից, որում գտնվում ենք այսօր։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք ցանցային հետազոտությունների ինստիտուտի տնօրեն, ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժման վելուծական քաղաքագիտական հանձնախմբի ղեկավար քաղաքագետ Գագիկ Հարությունյանին։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Բարև ձեզ։ Անչափ շնորհակալ եմ տաղավար հյուրընկալվելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Հարությունյան, թերևս այսօր մի փոքր փորձենք միջազգային իրողություններին անդրադառնալ, այնուհետև կշարունակենք ներհայաստանյան իրավիճակներին մի փոքր նաև անցնել։ Ինչպես գիտենք, Միացյալ Նահանգներում դեռևս շարունակում է նախագահական նախընտրական պայքարը, որքանով էր արդյոք սպասելի ձեզ, որ Ջո Բայդենը դուրս կգա ընտրապայքարից, և ինչպիսի հետևանքներ այն կարող է ունենալ ձեզ։ Շատ բարդ ինտրիգա է, այն ինչ որ կատարվում է այսօր Միացյալ Նահանգներում, և Բայդենի կերպարը, որը շատերը համեմատում են խորհրդային անցյալում եղած Դանիիլ Բրեժնևի հետ, ձերխոնարհության երևի առաջիններից էր այդ համեմատությունը կատարել մի քանի տարի առաջ, 4 տարի առաջ, 3 տարի առաջ, դեպ հետո ես ստիպած էի ներողություն խնդրել Բրեժնևի ընտանիքին, գոնե հանրային մամուլի միջոցով, որովհետև Դանիիլ Իլյիչ Բրեժնևը գոնե լավ կռվել էր համաշխարհային հայրենական պատերազմում, և այդքան էլ հիվանդ մարդ չէր քաղաքականությունը, դիտարբերություն Բայդենի, այսինքն Բայդենը կրկնում է մոտավորապես այն, ինչ որ եղել էր խորհրդային միությունում փլուզումից առաջ։ Որպեսի բացատրենք ինչու է դա այդպես, պետք է մի փոքր այսպես էքսկուրս կատարենք այն իրավիճակը, որ տիրում է ընդհանրապես արևմտյան հանրությունը։ Հայ, ինչու տապալվեց խորհրդային միությունը, ինչու փլուզվեց, որովհետև մեր ընդամենը մեկ քաղաքապարախոսություն, մոնոպոլ, կոմունիզմի, սոցիալիզմի գաղափարախոսությունը, որ ինքնին պատպան չի, բայց երբ որ գաղափարախոսությունները սկսում են մենակ ապրել և իշխել, դա միշտ բերում է ցանար հետևանքների, մենք տեսանք, օրինակ Գերմանիայում դա ինչպես եղավ նացիզմը, և դրա ռեցեպտուրան ինչ պետք է անել այդ դեպքում, այդ լավ են հասկացել չինացիները, որոնք ժամանակին ոչ թե փլուզվեցին, այլ Դեն Սյաոպինի և այլոց միջոցներով դարան այսօր փաստորեն առաջին պետությունը համաշխարհային, որովհետև իրենք շատ էֆեկտիվ օգտագործեցին 3 գաղափարախոսությունները, տրիադան գաղափարախոսությունների, դա և կոմունիստական, սոցիալիստական գաղափարախոսությունն է, և ազատական, և ուրեմն կոնսերվատիվ պահպանողական օրինակի համար ասեմ, ինչպես է դա արտահայտում Չինաստանում պահպանողականությունը, այնտեղ կա քրեական պատասխանատվություն, պատմությունը խեղելու կամ մոռանալու համար, այսինքն այսօրվա այն գործիչները, որոնք այսօր փոխում են մեր պատմությունը,
Մինչեւ բոլորը արդեն հայտնվեին բանտերում։ Եթե կարողանում են խելոք ձևով համատրել այդ երեք հարաբերությունները, ապա էֆեկտը բավական մեծ է։ Ժամանակին բրիտանացիները կարողացան մեծ հաջողությունների հասնել նրա համար, որտեղ կարողացան և կոնսերվատիվ պահպանողական կուսակցությունը և ազատականը համադրել և ստանալ այն, ինչ որ ունեն։ Սկզում մի արքայի, հա, իրենք գլխատեցին, թե կախեցին, արդեն մոռացել են, բայց հետագայում մինչև հիմա պահպանում են իրենց արքայական տողմը։ Սա կարևոր խնդիր է։ Եվ ժամանակակից ազատականությունը, ես դա կոչում եմ, և ոչ միայն ես, նեոլիբերալիզմը, ֆաշիստական նեոլիբերալիզմը բերում է բավականաչափ խոշոր հակասությունների և դժվարությունների, հասարակությունների համար։ Որտեղ ամեն ինչը հիմնված է ծախելու վրա։ Նեոլիբերալիզմի գաղափարախոսությունը, երբ որ ասում են ազատ է մարդը և այլն, և այլն, դա այսօր արտահայտվում է բիզնեսում ազատ լինելու հանգամանքին։ Վաճառում է ամեն ինչ։ Մարդիկ են վաճառում, մարդու օրգաններն են վաճառում։ Օրինակ նույն Ուկրաինան այսօր առաջատարներից է մարդու օրգաններ վաճառելու գործում։ Եվ սա բերում է ահավոր առեկազրկման նացած բոլոր առեկները մարդկային, հոգևոր, ինտելեկտուալ, եվ այլն։ Եվ նրանք այսօր, նրանց հասարակությունը այսօր ճգնաժամի մեջ է։ Եվ այդ ճգնաժամից է, որ ծնվել է Բայդենը, որը, ինչպես տեսնում ենք, անձեն աչքով երևում է, որ ի վիճակի չի կառավարել Միացյալ Նահանգների նման բարդ, ուրեմն մեծ մոնոպոլ իշխանություն դեռ վերջերս ունեցող, հիմա արդեն չունի, մի կայսրության։ Եվ այդ մոնոպոլ կայսրության գաղափարը ֆաշիստական նեոլիբերալիզմի արկայությունը բերում է հակասությունների։ Եվ այս շատերն են այսօր խոսում իրենց ներքին խորքային պետության մասին, որոնք ղեկավարում են բոլորին, որոնց թվում է ի դեպ շատ աչքին գնող կուրտիշներից մեկը Սորոսն հենց, օրինակի համար, նացածների ազգահանները ոչինչ չեն տա, մեզ լավ չգիտենք։ Եվ սա բնական երևույթ է, նրանց մոտ ճգնաժամ է։ Բայդենը փորձում է ինչ-որ մի բան անել, ասում Տրամպը փորձում է ինչ-որ մի բան անել, բայց իրանք էլ շվաղական խելամիտ են գործում այդ ինտրիգալ առումով, որտեղ դրեցին Կամալա Հարիսին։ Նա թվում է, թե հիմար է շատ և իրոք հիմար է շատ, որտեղ բացի ծիծաղելուց, բացի ինչ-որ ջեստեր անելուց, թերևս ոչինչով Բայդենից չտարբերվում իր կարողություններով մտավոր, բայց գույություն ունի կուլտը, մյուս պաշտպանմունքը, դա սեքսուալ պաշտպանմունքն է, LGBT և այլն, դեվ այստեղ կին լինելը նրա հավական մեծ առավելություն է, որովհետև այդ սեքսուալ հեղափոխությունների հետևանքով կինը ձգվել է իր հիմնական արժանիքներից։ Դա միշտ եղել է մայրության, գեղեցկության, հավատքի, ներողամատության, բարիության խորտանիշ։ Իսկ հիմա դա դարել է սեքսուալ այսպես ապրանք, որը կարող է ամեն ինչ անել, ինչպես նաև տղամարդիկ, և ով ինչ հետ ում հետ ուզում է։ Եվ կարող են օգտագործել Կամալա Հարիսի այդ, նաև հաշվի առնելով, որ նա մաքուր սպիտակամորթ չի, հա, դա նույնպես իր օգտին է խոսում, որովհետև բավականաչափ այսպես էլեկտորատ կա, որը հենց այդ հանգամանքներով կարող է իրեն ձայն տալ, բայց հույս ունենանք, որ չարյած փոքրագույնը Տրամպն է, որը գուցե և
թե աստված հաղթի և ոչ թե պարտվի կամալակարիսից։ Մենքս որ շատ բարդ օրեր են ապրում, դեռ տեսնում ենք, որ այդ հանգամանքը ազդում է բոլորի վրա, նույն միացյալ թագավորությունում, Բրիտանիայում, տեսնում ենք, որ արդեն ոչ մաքուր անգլոսաքսեր են գալիս իշխանության, հա, հնդիկներ են երկու հատ, ուրեմն, կամ եկածները, օրինակ են Ջոնսոնը, ոնց էր, Ջոնսոնը ով էր, հա, Ջոնսոն չէ, հա, դա էլի հրեական անգլոսաքսոնյան այսպես խառնուրդներ, որը բերում են նույնպես պետությունները շատ ծարիչ-աստիճան իրավիճակի մեջ, կարծես թե Եվրոպան փորձում է մի փոքր արթնանալ, հա, ընտրությունները, որ կատարվեցին, օրինակ Փարիզում, հա, Ֆրանսիայում, Լեվայում, որոշ երկրներում, օրինակ Սլովակիան, Հունգարիան, դրանք այլ ճանապարհ են բռնել, չնայած օրինակ այսօր էի լսում, որ հենց նույն Ֆրանսիայում կարողացան խաբել այդ իրենց բոլոր այդ ազգային ուղղվածություն ունեցող գործիչներին, ամենայն դեպս շատ բարդ են, տեղ ինտրիգաներ են գնում և այդ ինչի ինչով կավարտվեն։ Ինչպես որ ապրում ենք շատ բարդ քաղաքական իրավիճակում համաշխարհային, որը շատ մոտիկ է ապոկալիպսիսին, որովհետև նույն Բայդենի կամ նույն Կամալա Հարիսի համար դժվար չի ինչ-որ մի կոճակ սեղմել և համաշխարհային պատերազմ սկսել։ Ուրախացնում է նա, որ այդ ազատագրական շարժումը, որը այլ շատ հաճախ ցավոք սրտի միայն իրավունք թերթում է գրվում և երկուսով են հաղորդում այն պատերազմը, որ այսօր գնում է Ուկրաինայում, դա երկու նպատակ ունի, առաջինը դա ռուսներին ազատագրելու հանգամանքն է, որտեղ Ուկրաինայում սարսափելի նացիզմ է, օրինակի համար ասեմ, այրել են միայն 13 միլիոն ռուսերեն գիրք, 13 միլիոն, դեռ չեմ ասում այնտեղ Պուշկինի և այլնի այդ հուշարձանները, քանդելը բանման և այլն, բայց Ռուսաստանը իր միսիան կատարում է ոչ միայն ռուսներին ազատագրելով Դոնբասի, հա, Լուգանսկի, Դոնեցկի և Լուգանսկի, այլ նաև ամբողջ աշխարհն է ազատագրում անգլոսաքսոնյան մոնոպոլիզմից, որոնք ղեկավարում էին ամբողջ աշխարհին։ Եվ հիմա այս վիճակում ենք, պետք է հույս ունենալ, որ ռուսների այս պատերազմը ռուսական դա արդյունքներ արդեն տալիս է և այսօր շատերն են խոսում բանակցությունների մասին, Արևմուտքից և այլն, և այլն, էլ չեմ ասում Տրամպը հայտարարություններ է արել, տեսնենք ինչպես կավարտվի, հույս ունենանք, որտեղ դա վերաբերվում է անմիջական նաև Հայաստանը, Հայաստանը մասն է ընդհանուր օրինակ այդ պրոցեսների, որ իրականացնում են Փափուկ-Ուժով Արևմուտքը, դա և Ուկրաինան է, և մենք ենք։ Իդեպ, պարոն Հարությունյան, ԱՄՆ նախագահի հանրապետական թեկնածու հենց նույն ինքը Թրամփը հայտարարել է նաև այն մասին, որ իր հաղթանակից հետո կդադարեցվի Ռուսաստանի և Ուկրաինայի միջև պատերազմական այդ վիճակը։ Ըստ ձեզ այս ամենը իսկապես ապագայում կատարվելիք քայլ է, թե այնուամենայնիվ որպես նախընտրական արշավում խոստում հանրությանը։ Գիտեք ինչ, ամեն ինչը միշտ միասին է լինում և նա և նա կա, բայց հույս ունենանք, որ Թրամփի այդ մոտեցումը հայտնի, նա համենայն դեպս մեկ օրում չէ, բայց համենայն դեպս կսկսվի ինչ-որ մի գործընթաց ուղղված դրան, որտեղ հաշվի կառնեն այն իրողությունները, որոնք արդեն ձևավորվել են։ Ակնհայտ է, որ Ռուսաստանը ոչ մի նախապայացեց Պուտինը իր, այսպես ասած, պայմանները ինչպես է նա տեսնում խաղաղությունը։ Դեռ տա աստված, որ լինի Թրամփը, տա աստված, որ ուրեմն փորձեն այդ ճանապարհով գնալ, որտեղ այս ճանապարհը ուղղակի աղետալի է, ուղղակի կարող է բերել մեծ աղետների, որովհետև նույն Սորոսների և այլնի համար, այսպես ասած, խորքային պետության համար, որոնք թելադրում են դեմոկրատներին այս կամ այն բանը և նրանք ուլուվ հնազատ կատարում են, դա ոչ մի լավ բանի չի բերելու։
Նրանց համար գլխավորը իրենց գաղափարներն են եւ կարող են ինչ իրագործել ապոկալիպսիս մի հատ տոճակասերտում ես եւ աշխարհը չկա, քաղաքակրթությունը չկա։ Ինչպես որ ամենայն դեպս ինչ որ մի բարելավում եւ հույս կառաջանա այս հակամարտությունը կանգնեցնելու բավարար պայմաններում, բոլորին բավարարող պայմաններում, Աստված։ Իսկ ներողություն, պարոն Հարությունյան, Վաշինգտոնում ՆԱՏՕ-ի գաղափար ժողովից հետո նաև Թուրքիայի նախագահի հնչեցրած հայտարարությունը Զանգեզուրի մասին, ինքներդ ինչպես կմեկնաբանեք եւ ո՞ն է ձեր գնահատականը վերջինիս հնչեցրած հայտարարության վերջապես։ Դե գիտեք ինչ, Թուրքիայից ուրիշ բան սպասել, որևիցե լավ բան սպասել անհնարին է, եւ խոսքը գնում է թուրքական կայսրության, հա, վերականգնման մասին, գոնե արևելքում, թե ոչ թե արևմուտքում, որտեւ թուրքերը կայսրական ժողովուրդ են։ Դրանք հասան մինչև Վարշավա ժամանակին, Եվրոպայում էին, բայց հետաքրքիր մի նյուանս կա։ Թուրքերը թուրքական էթնոսը, թուրքական կայսրությունները որևիցե մի քաղաքակրթական արժեք երբեք չեն կրել իրենց մեջ։ Այ խոսում են, հա, քաղաքակրթությունների պայքար, որն է լավ, որն է վատ։ Թուրքերը քաղաքակրթության բառի թարգմանությունը եթե վերցնես, իրենք որևիցե մի կապտիլ քաղաքակրթություն չունեն։ Դա երևում է եւ նեն քաղաքականությունը, որ վարել են հայերի, հույների նկատմամբ, հա, այ փոքր շեղվելով թեմայից ասեմ, որ ժամանակին Տերխոնար ծառան փորձում էր իթիվս այլոց հետ Հունաստանում եւ Ռուսաստանում քաղաքացիների, բիզանդական քաղաքացիության, ուրեմն, օղակներ ստեղծել, շարժում ստեղծել, որը բավական մեծ հաջողություն ուներ, մասնավորապես Հունաստանում, որտեղ մի քանի անգամ ես գնացել եմ։ Բայց տեսնում ենք, որ այս հեղափոխություններով նրանք ջնջում են քաղաքակրթությունները։ Եվ Երդուղանի ասացները բավական բնական են իրենց տեսանկյունից, նրանք միշտ կռվել են, միշտ ոչնչացրել են ինչ-որ բան։ Եվ հիմա ուզում են ստեղծել մի մեծ այսպիսի ռեգիոն, հա, թուրքերով, որպեսզի իրար հետ լավ կապ ունենան, և Զանգեզուրը փոքր խանգարում է այդ գործերին։ Եվ ընդամենը բնական է, այսինքն դա միշտ պետք է ամենա մեր ցավոտ կետերից մեկն է, և ոչ միայն մեզ համար, այլ նաև ռուսների համար, որոնք այսօր փորձում են օգտվել այս հանգամանքներից երբեմն, երբեմն ժամանակավորապես, պատմում եմ հաստատ ասել, որ սա ժամանակավոր բնույթ է կրում, որտեղ ռուսները միակ երկիրն է, որը մեծ պատերազմներ է մղել Թուրքիայի դեմ, 12 թե 13 հատ, և բոլորում էլ գրեթե հաղթել է, բացի մեկից, եթե չեմ սխալվում, որտեղ դա հակաքրիստոնեական, հակաքաղաքակրթական երկիր է և նկարտումները, և ինձ ուրախ ասում են նաև այն, որ փոքր ինձ ակտիվություն են ցույց տալիս նաև չինացիները այս գործում, այս խնդրի դեմ, և ստեղծում են, նրանք շատ զգուշ են, շատ հանգիստ են գործում, երբեք չեն որևիցե մի բան աղմկում, բայց փորձում են արդեն գաղտնի բազաներ ստեղծել, նույն նախկին այսպես կոչված միջինասիական հանրապետություններում, և այլն, և այլն։ Ինչպես որ սա մեծ քաղաքականությունն է, ուղղակի այսօր Ռուսաստանի ձեռքերը կապված են այդ մեծ պատերազմներով, 40-ից ավել երկիր է կռվում Ռուսաստանի դեմ փաստորեն իրենց ունեցածով, տեխնոլոգիաներով, և այլն, և այլն։ Ինչպես որ այսպես բնական է Էրդողանի հայտարարությունները, ձգտումները, իսկ Ալիևը նրա խամաչիկն է, որը կատարում է հրամանները և ինքն էլ այստեղ պահանջում է Զանգեզուրի միջանցքը։
մի քանի տարի առաջ մենք չենք պատկերացնի, որ կարող է Արցախը չլինել հայկական։ Հազարավոր տարիներ մնացել էր հայկական է եղել։ Չկա Արցախը այսօր։ Նույնը կարող է լինել Զանգեզուրի հետ, եթե սա ինձ համար առավել է ցավագին է, որտեղ հայական կողմից չի Զանգեզուրցին Տեր Հարությունյաններից։ Մեկի անունը նշտեղ էր, իդեպ, ներցել, ինչ ասել։ Թերևս երևի անցում կատարենք մեր հաջորդ հարցին, եթե թույլ կտաք պարոն Հարությունյան։ Հա, մի ցաչիկով։ Տեսեք նաև չորս արևմտամետ քաղաքական ուժեր լսումներ անցկացրեցին խորհրդարանում, օրակարգ բերելով նաև Եվրամիության անդամակցության հարցը։ Եվ վերջին շրջանում մեծ հարց է դարձել Եվրամիություն, թե Միութենական պետություն ասվածքը, ինքներդ որքանով եք այս ամենը համարում ներկայիս իրավիճակում Հայաստանի համար ընդունելի կամ ոչ ընդունելի։ Գիտեք ինչ, պատմությունը շատ ուսուցողական գիտություն է, և պետք է մենք միշտ հիշենք, որ Հայաստանը, նաև առաջ հիշենք, որ Հայաստանը դարձել է պետություն, և Հայաստան Պասկևիչի արշավանքից հետո։ Մինչ այդ Հայաստան որպես այդպիսին չէ կար։ Այս ստեղծվեց Հայաստանը իր մշակութային, գիտական, Եվ այլն ատրիբուտներով, և երկրորդ հանրապետությունը, խորհրդային, իդեպ ամենա առաջադեմներ և կայացած։ Ես դա ասում եմ մարդ, որը ժամանակին եղել է այլախող և պայքարել է այդ խորհրդային միության դեմ, հետո հասկացա որոշ մարդկանց շնորհիվ, փիլիսոփա խոշոր ռուսական իր գրքի շնորհիվ, իր խոսքերի շնորհիվ, որ դա սխալ էր, ուղղակի այդ կոմունիզմի գաղափարը կործանեց Ռուսաստան այն ժամանակում։ Այնպես որ մենք պետք է հաշվի առնենք մի քանի հանգամանք, նախավարը դա ուղղակի խայծ է, որը նետել են Հայաստանի, ոչ մեկը չի ընդունելու Հայաստանի Եվրոմիությունը։ Հենա Վրաստանը ընդունեցին քանի տարի, հա, թեկնացու էր, չընդունեցին, ինչու, հիմա էլ հայլի գործերը կարծում են Վրաստանի, նույնը Հայաստանին դեռ խոսքեր են ասում, ասում են այս շուտով կխոսենք վիզաների, հա, ազատականացման մասին և այլն, դրանք խոսքեր են, որոնք ցավոք սրտի, ցավոք սրտի արձագանք ունեն, և այսօր մենք նկատում ենք ռուսաֆոբիայի, ուրեմն այդ հատկանիշը, որը մեզ համար կործանարար է, ուղղակի կործանարար է մեր ազգի համար, այսինքն նրանցից ոչինչ չենք ստանալու, ոչ Եվրոմիություն, չեմ ասում, որ ոչ մի պարամետրով մենք չենք համապատասխանում Եվրոմիության պահանջներին, և սա ուղղակի այ ինչպես կարողացան գունավոր հեղափոխություններն են անում, այդ տեխնոլոգիաներով անում են նաև սա, խոսք են տալիս, պահում են, թե բոլորը վազում են դեպի այդ կողմ։ Ցավոք սրտի միևնույն ժամանակ այս իրողություններում, այն հիմարացումը, որ գնացել է մեր հասարակությունում, իսկ ասեմ, որ վերջի 30 տարում, խորհրդային միությունից հետո, հայկական հանրության ինտելեկտուալ և ոգևոր պոտենցիալը իջել է մոտ 14 անգամ, կերաստում չէ, 1400% էլ ոչ թե, 10,000 ինչ կան է, 10 անգամ իջել է, մենք չունենք են ակտիվ խելոք մարդիկ, որոնք ժամանակին ազատագրեցին Արցախը, ստեղծեցին երրորդ հանրապետությունը, հա, դեր խոնարհ ծառան էլ ինչ-որ մասնակցություն ունեցել էր պատերազմի ժամանակին,
Այ ես դա չեմ համարում այլ ընտրանք։ Դա սարսափելի պարտադրանք է, որը կարող են իջեցնել մեր վրա եւ դրանից հետո ավելի ուժեղանա նրանց ուրումը առանց այն գաղութային մեր կարգավիճակի գոյությունը, էլի։ Մենք պաստորեն լրիվ գաղութային կարգավիճակ ունենք այսօր, որտեղ դա ոչ թե Նիկոլն է ինչ-որ մի բան սխալանում կամ ճիշտ անում, ինչ-որ մեկը եւ այլն, ամենեն ինչ-որ նրանց հրամայում է։ Այ հրամայված է ասել, որ ձեզ կընդունենք Եվրամիություն։ Բոլորը չեն մտածում նաև ինչու Վրաստանը չգնա Եվրամիություն։ Հա, քանի տարի է արդեն, սպասում էի, 10 տարուց ավել։ Բայց դա հենց իրենց կառավարման ձևն է։ Նրանք գաղութացրել են երկիրը, օկուպացված երկիր է սա, որտեղ Նիկոլը կատարում է ուղղակի այսպես խամաճիկի դեր ուրիշների ձեռքում։ Շատերն ասում են Անկարայի եւ այլն, դրանց մասն էլ կա, Թել Ավիվի մասն էլ կա, բայց հիմնական դիրիժորները, չափտվողները դրանք անգլոսաքսոնյան, բրիտանական հիմնական կետողությունն է եւ ամերիկյան։ Եվ սա ես չեմ համարում այլ ընտրանք, ես համարում եմ հերթական պարտադրանքի ձևը, որը փորձում են իջեցնել մեր վրա, հիմարացնելով ժողովրդին, որ այ գիտեք Եվրոպայում լավ են ապրում, բան, հա, բոլորն էլ գիտեն։ Ես էլ գիտեմ։ Դիքեք, զարգացնենք մեր երկիրը, դարձնենք կարգին երկիր։ Ժամանակ պետք չի լինի։ Պարոն Հարությունյան, նաև ստեղծված իրավիճակներն հաշվի առնելով, այս պահին ինչպիսի եզրակացություն կարելի անել, վերջապես նոր քաղաքական գործընթացի պետք է սպասենք, թե այդ ամենը հետաձգվեց այն ամենայնի մինչ խորաշուն։ Գիտեք ինչ, ես դժվարանում եմ ասել ինչ-որ բան այդ ուղղությամբ, որովհետև տպավորություն է, որ ցանկացած ինչ-որ մի միտում, որը արտահայտվում է քաղաքական դաշտում եւ այլն, անմիջապես ընկալվում է այդ ուտադիրքրած արտիշների կողմից եւ նրանք կարողանում են դեմը առնել եւ ինչ-որ բան ասել, բայց պետք է պատրաստվենք եւ գլխավորը միավորվենք։ Մեր ամենամեծ այսօր խնդիրն այն է, որ բոլորս շատ այսպես բաժանված ենք միանցից։ Այ բոլորը հայհոյում են Նիկոլին, հասկացանք, բայց ինչ անել, եթե չենք լսում։ Այսինքն ստեղծագործական աշխատանք, բացի քննադատականից, չենք տեսնում, ինչ տեխնոլոգիաներ է պետք գործել։ Ուզում եմ ասել, որ այն տեխնոլոգիաները, որ գործում են Հայաստանում, հիմնականում իրենց այդ ուղղային կենտրոններից մեկի, Սանտոպեի, որը կոչվում է Ռեկավարվող քաոսի ինստիտուտ, դա այն է, որպեսզի բերեն ամեն ինչը չռեկավարվող քաոսի։ Իդեպ այ ասեմ մի փոքր հետ վերադառնալով, որ նման հիվանդությունները, քաղաքական, հասարակական քաոսի մասին է խոսքը, շատ վարակիչ են։ Եվ հիմա այսօր հենց իրանք են այն, ինչ որ այսօր Ամերիկայում է տիրում, ինչ որ մի տեղ այդ վարակիչ քաոսի արդյունք է։ Նրանք նույնպես վարակվել են այդ վիրուսներով։ Եվ չեն կարողանում ճիշտ որոշումներ գտնել, հա, անել ինչ որ մի բան եւ այլն։ Նույնպես որ ես դժվարանում եմ ասել, որոշակի մտքեր կան, տեսնենք ինչ կարելի է անել։ Պետք է նախև առաջ վերականգնել մարդկային, մարդկանց գիտակցություն, բայց դրա համար տեխնոլոգիաներ են պետք։ Պետք է կարողանալ այդ տեխնոլոգիաները մշակել և իրագործել, այսինքն ուղղակի քարոշչությունով միայն դրանք չենք հասնելու մենք, և դժվար է խոսել պայտառապագայի մասին նման բարագայում։ Ինչպես որ ես դժվարանում եմ միանշանակ ինչ-որ բան ասել այս ուղղությամբ։
Եվ ամփոփելով պարոն Հարությունյան, ստեղծված իրավիճակներն հաշվի առնելով, որը կարելի է արդյոք համարել այս ամենից ելքը։ Դե, կարելի է խոսել միայն այն ելքը, որը ցանկալի է եւ շատ ուզում ենք։ Ես հույս ունեմ, իմ հույսը նա է, որ Ռուսաստանը կհասնի որոշակի հաջողությունների եւ կկարողանա իր հայացքը ավելի խոր ուղղել մեր ուղությամբ, որտեղ մենք խիստ կարևոր դաշնակից ենք, որտեղ դաշնակից ենք ոչ թե միայն նրանով, որ մեր գեոքաղաքական վայրն է լավ եւ այլն, պետք ենք այս ռեգիոնում եւ այլն, մենք նաեւ քաղաքակրթական մոտիկություն ունենք, հարազատություն։ Չմոռանանք, որ ռուսներին քրիստոնեությունը նվիրել է արքայադուստր Աննան, հայ, եւ այս մեր քաղաքակրթությունների հարազատությունը, որ կա այ մեր Հունաստանի, Հայաստանի, Ռուսաստանի, դա կարող է որոշիչ գործան դառնալ մեզ ազատագրելու համար, ամենից օգնելու, որպեսզի մենք ազատագրվենք այդ գաղութային լծից, որում գտնվում ենք այսօր։ Ուրիշ առայժմ առանց այլ երկրներ, որտեղ ես ասեցի, ովքեր են մեզ զավթել, այդ երկրներին են պայքարել միայն Հայաստանով, չի ստացվելու։ Մենք փոքր երկիր ենք, Միացյալ Նահանգներ, Թուրքիա եւ այլն եւ այլն։ Հենց որ պետք է ձգտենք, որպեսզի մեզ ազատագրեն, բայց մենք պետք է օգնենք, որպեսզի մեզ ազատագրեն, ինքներս պետք է պայքարենք, որպեսզի ազատագրենք։ Շատ լավ, շնորհակալ ենք ձեզ շատ, պարոն Հարությունյան։ Հիշեցնեմ, որ տաղավարում այսօր իմ զրուցակիցներ ցանցային հետազոտությունների ինստիտուտի տնօրեն, ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժման վելուծական քաղաքագիտական հանձնախմբի ղեկավար, քաղաքագետ Գագիկ Հարությունյանը։ Ցտեսություն։